Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում ապայման դիտեք մինչև վերջ շատ կարևոր է։ Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղափոխված Լեռնային Ղարաբաղի ազգային հերոս Սամվել Բաբայանը բացեց ճակերտները։ Եվ այդ ճակերտներում իհարկե որևէ գաղտնիք չկար, արդեն հանրությանը պարզ էր, որ Ղարաբաղում իշխանություն փոխվեց, որպեսզի Ղարաբաղը ռուսների եւ այդ իշխանությունների ձեռքով հանձնվի Ադրբեջանին, որպիսի այդ տեքստում արդեն իսկ կատարվի ադրբեջանցների պահանջը եւ Հայաստանում դժգոհությունների ալիքի ֆոնի վրա առաջ գան որոշակի ռուսամետ ուժեր, որոնք Հայաստանում կիրականացնեն իշխանափոխություն, վերարտադրվելու գործընթաց կլինի։ Հայաստան Հանրապետության այս ամբողջ իրադրությունները հեղափոխությունից հետո մինչև այսօր մութ էր, ժողովուրդը չէր հասկանում, որոշ տեղերում մեղադրում էինք Նիկոլ Փաշինյանին եւ իր կառավարությանը, բայց հստակ հասկացվեց հետեւյալը, որ Արցախը վաղուց հանձնված էր, ուղղակի Նիկոլ Փաշինյանը դարձավ սեպ, 2018 թվականից հետո եկավ, ասեց, որ բանակցությունները այնպես է տարվել, որ Արցախը հանձնվի, ես բանակցությունները սկսելու եմ իմ կետից, այսինքն Արցախը պետք է հանձնվեր ավելի շուտ 2018 թվականին Սերժ Սարգսյանի ձեռքով, Սերժը հասկանում է, որ ինքը եթե Արցախը հանձնեց, հաստատ գնդակահարվելու է, եւ հանգիստ կերպով որոշում է իշխանությունը թողնել Փաշինյանին։ Փաշինյանը չիմանալով, որ արդեն իսկ կա պայմանավորվածություն, որ Արցախը պետք է հանձնվի, ստանձնում է Հայաստանի վարչապետի պաշտոնը, եւ տեսնելով այդ փաստաթղթերը որոշում է, որ պետք է ամեն գնով անել հնարավոր ամեն ինչ, որպեսզի Արցախը այս կերպ չհանձնվի Ադրբեջանին։ Երկու տարվա ընթացքում փորձում են զինել Հայաստանի բանակը, փորձում են ամեն ինչ անել, որպեսզի Ռուսաստան եւ միջազգային գործընկերների հետ համագործակցելով փրկեն Արցախը Արցախի ժողովրդին, սակայն Ադրբեջանը տեստելով 20 թվականի նպաստալից պայմանները որոշում է հարցը լուծել ռազմական ճանապարհով, քանի դեռ Հայաստանի նոր իշխանությունը, որը եկել է, Հայաստանի բանակը չի զինել այնպես, ինչպես որ իրենք այլևս չեն կարողանա դիմակայել, 2 տարի իրենք վախեցել են Նիկոլ Փաշինյանից, այո, Ադրբեջանի նախագահը եւ Ադրբեջանի ամբողջ ղեկավարությունը վախեցել են Նիկոլ Փաշինյանից, որ Փաշինյանը կարող է բանակը զինել ու բերել այն մակարդակի վրա, որ իրենց համար ռազմական ճանապարհով հարցի լուծումը կլինի արդեն ավելորդ տարբերակ։ Եվ թույլ չտալով, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը շատ գործեն, Ադրբեջանը 20 թվականին որոշում է, որ լուծի հարցը պատերազմով։ Մինչև այսօր մենք չենք հասկանում, որ այստեղ վաղուց գծագրված խաղեր, վաղուց հանձնված էր Արցախը եւ մինչև հիմա ինչ արվել է այսօրվա իշխանությունների կողմից, Արցախը փրկելու քայլեր են ձեռնարկվել, որի արդյունքում տվել են 5000 զոհ, որի արդյունքում միլիարդավոր դոլարների ներդրումներ են կատարվել Արցախում, որպեսզի մարդիկ չլքեն իրենց տները, ֆինանսավորվել են, ապրել են Հայաստանի քաղաքացիներից 100 անգամ ավելի լավ պայմաններում, հույսը դրել էինք ռուսի վրա, որ կպահպանի նրանց անվտանգությունը, ստացվեց, որ անվտանգության հարցում մենք ուղղակի սխալվեցինք։ Ռուսաստանը չընդունեց Հայաստանի այս իշխանություններին եւ ինքը չընդունեց Հայաստանում հեղափոխությունը, եւ իր համար լավ էր, որ կային նախկին իշխանությունները, որոնց թելադրում էր, նրանք էլ գործում էին այնպես, ինչպես որ ասվում էր Մոսկվայից։ Այսպիսով դուրս է գալիս, որ Հայաստանի այս իշխանությունները դավաճան չեն, դավաճան են բոլոր նրանք, ովքեր որ մինչև 18 թվականը արդեն իսկ համաձայնել էին հանձնել Արցախը եւ այս իշխանությունները այդ պրոցեսը կանգնեցրեցին, եւ դավաճան են Արցախի նոր իշխանությունները, ովքեր որ մեկ օրում ուղղակի այնպես արեցին, որ Արցախը դատարկվի եւ Հայաստանի փորձեցին ներքաշել նոր ռազմական գործողությունների մեջ, ինչը որ չստացվեց։ Նրանք հայտարարել էին, որ Հայաստանը Արցախում ունի զորքեր, որից հետո հարյուրավոր տանկեր, որոնք ըստ Սամվել Բաբայանի 80-90-ականներին ձեռք են բերվել պատերազմի ընթացքում ադրբեջանցներից, ադրբեջանական
տանկեր են եղել, հանձնվել են Ադրբեջանին։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև շատ կարևորը, Հայաստանում քննարկվում է ատոմակայանի թափոնները միջուկային զենք ստեղծելու գործընթացը։ Տվյալ քննարկումը համացանցում է քննարկվում, հանրությանը առավել հայտնի Վարդան Ղուկասյանն է ներկայացրել այդ միտքը կառավարությանը և ամբողջ հայությանը, ասելով, որ դա հնարավորություն է զսպելու թշնամիներին երկու կողմից, թե Ադրբեջանին և թե Թուրքիային, և սա առաջարկվել է Հայաստանի կառավարությանը։ Ատոմակայանի թափոններով ստեղծել միջուկային զենք, որի օգնությամբ կարելի է արդեն խոսել միջազգային հանրության հետ սպառնալիքի լեզվով և տարածաշրջանում պարտադրել խաղաղություն։ Իհարկե, եթե լիներ Նիկոլ Փաշինյանի փոխարեն Հյուսիսային Կորեայի նախագահ Կիմ Չեն Ինը, նա միանշանակ միջուկային զենքով կսպառնար ցանկացած թշնամու, որը որ կարողացավ նման գործելա ոճով հավասարը հավասարի պես խոսել Միացյալ Նահանգների հետ։ Իհարկե, պետք է ուսումնասիրել, հասկանալ դրա հնարավորությունները և արդյունավետությունը, եթե Հայաստանի անվտանգությունը կարելի է ապահովել նման գործելա ոճով, եթե դա իրատեսական է և նաև վտանգավոր է թշնամիների համար, ապա միանշանակ լավագույն տարբերակներից մեկը չէ, բայց փրկության համար կարելի է նաև օգտագործել ամենավտանգավորը։ Չնայած նրան, որ Հայաստանի զինվածությունը գնալով ավելի բարձր մակարդակի վրա է բերվում, Հայաստանի վաճառում են զենքեր Հնդկաստանից, Ֆրանսիան է օգնում այդ հարցում, Միացյալ Նահանգները ևս Հայաստանի զինվածության հարցում փորձում է ցուցաբերել իր օգնությունը, և վերջին տարիներին բանակում հանդիպում է միայն որակյալ և ժամանակակից զինամթերք։ Սա իհարկե միանշանակ չէ, և չի կարելի ասել, որ դրանով Ադրբեջանի հետ հավասար պայմաններ ենք մենք թելադրում, դա այդպես չէ։ Մենք ունենք բացեր լրացնելու, մենք ունենք խնդիրներ, Ադրբեջանը օրինակ զինվում է Թուրքիայից, Իսրայելից, իսկ մենք տվյալ պետություններից չենք կարողանում զինվել, և հետևաբար եթե ինչ-որ մի զենք արտադրվում է Թուրքիայում կամ Իսրայելում և դա համաշխարհային մակարդակով հարց լուծող զենք է, ապա մենք բնականաբար հեռու ենք այդ զենքը ձեռք բերելու հնարավորությունից, չենք ունենում և բալանսը ռազմական կրկին։